Եթե ըստ ոլորտների գնանք, իհարկե մեր ծանրության հիմնական ծավալը և հասարակական հետարգրությունը հանրակրթության ոլորտում է, այստեղ իրականացրել ենք երկու հիմնարար ուղղվածություն ունեցող փոփոխությունների միտված քաղաքականություն։ Առաջինը հնարավորինս փորձել ենք ավագ դպրոցի հիմնախնդիրները մոտեցնել լուծմանը, բեռնաթափելով 12-րդ դասարանը և փորձելով որակապես նոր ձևաչափ տալ չափորոշիչներին և առարկայական տրամաբանությանը։ Ի վերջո, մեզ բավականին ինձ թվում է հաջողվել է, որ մենք բերենք այն տրամաբանությանը, որ հիմնական կրթության ավարտից հետո ավագ դպրոցում երիտասարդը, որը արդեն դեպի կյանք է գնում, ինքը պետք է բեռնաթափվեր մեծ ծանրություն ներկայացնող առարկայախմբերից, ընտրի իր հետագա կյանքի համար անհրաժեշտ 4-5 ուղղվածությունը։ 10-րդ դասարանը այս իմաստով մոտենում ենք կրթակարգին, 10-րդ դասարանը մի քիչ ծանրաբեռնված է, որտեղ դեռևս հիմնական դպրոցի որոշակի ծրագրեր շարունակվում են 10-ում։ Մենք պիտի փորձենք այսօրվա փորձ, այ հիմա դեկտեմբերի այս քննությունները ամփոփել, տեսնենք այստեղ ինչ պրոբլեմներ ունենք, ինչ դրական բացասական արդյունք ունենք, որից հետո, եթե հաջողվի, իմ մտածելով ճիշտ կլինի, որ մենք արդեն հաջորդ տարի 11-րդ դասարանով կուրսը ավարտենք և հնարավորություն տանք ամբողջ 12 դասարանը երեխաները ընտրեն ըստ իրենց մտածածի և հայեցակարգի։ Գիտության բլոկով գիտեք մեր ամենամեծ հաջողությունը Հորիզոն 2020-ի մեր անդամակցումներ, որը բերել է արդեն շատ մեծ հնարավորությունների։ Հիմա մենք պետք է այդ հնարավորություններին արժանի լինենք։ Իսկ մենք պետք է կարողանանք Հայաստանում որոշակի ուղղություններով ձևավորել այնպիսի թիմ, որոնք կարողանան հավակնել այդ մեծ գրանտերին, որտեղ Հորիզոն 2020-ի բյուջեն 70 միլիարդ եվրո է ամբողջության մեջ, աշխարհի ամենախոշոր ինովացիոն ռեսուրսներից է, մենք լիարժեք անդամ ենք և մեր անդամությունը կարող ենք ճիշտ օգտագործել կամուրջի դեր խաղալով։ Այնուհանդերձ մենք չենք կարողանում դպրոցների կառավարման համակարգում առաջացնել արմատական փոփոխություն, պետք է իսկապես դպրոցների խորհուրդները ռեալ աշխատեն և դպրոցի տնօրեն պետք է ընտրվի արժանի մարդը, սա առաջին խնդիրն է։ Երկրորդը դասագրքերի որակի հիմնախնդիրն է հանրակրթության բլոկով, որը երկարատև լուրջ աշխատանք է, որտեղ այստեղ երկու մաս ունենք, չունենք մշակույթը դասագիր կրելու և նաև ըստ էության պետք է կարողանանք դասագրքի ճիշտ կառուցվածք տալ։ Սա երկրորդ հիմնախնդիրն է, երրորդ կարևոր հիմնախնդիրը հանրակրթության մեջ վերապատրաստումներն են։ Երբ որ մենք վերապատրաստումները միայն կենտրոնացնում ենք մի ուղղության մեջ, մի տեղ, ինքը որակի անկում է նկատվում, այսինքն յուրաքանչյուր ուղղություն, որի մասին ես խոսում եմ, ենթադրում է վերապատրաստում։ Ուրեմն մենք վերապատրաստումների քաղաքականությունը պետք է առաջիկայում լուրջ մշակենք և սա բերելու է կրթության ազգային ինստիտուտի արմատական բարեփոխման, սա հանրակրթության մեջ։ Միջին մասնագիտականում հսկայական են ինքնանպատակ մասնագիտություններ ներդրած ուսումնական հաստատությունների թիվը։ Կտեսնեք, որ ասենք սովորական մասնագիտություն ունեցող քոլեջը, մեկ էլ տեսնում ենք բժշկություն է դնում։ Կանոնադրության մեջ, որը հիմա ներկայացրել ենք արդեն կառավարության հաստատմանը, ուղղակի արգելք ենք դրել ուղղահայաց հարաբերություններում։ Ուզում եմ ասեմ, խոսքը չի վերաբերվում, եթե դպրոցում տնօրեն կա և այդ նույն ընտանիքից ունի աղջիկ, որը ֆիզիկայի ուսուցչուհի է կամ տղա, որը ֆիզկուլտուրայի ուսուցչուհի է, ուսուցիչ է, ինքը պիտի աշխատի։ Ի վերջո դպրոցներում, հատկապես գյուղերում կան ընտանեկան ավանդույթներ։ Խոսքը վերաբերվում է ուղղահայաց կապին երկու մակարդակով, երբ որ ուղիղ իրար ենթակայության են աշխատում և երկրորդը, երբ ինքը հեռանում է, բայց թողնում է կոնկրետ իր ժառանգությանը։ Այս խնդիրները առաջիկայում պիտի լուծվենք, մյուսը տարբերակ ունենք, որ նաև սահմանափակենք տնօրենի տվյալ դպրոցում գործունեություն ունենալու ժամկետը։ Քանի անգամ կարող են նույն մարդը իրար ետևից ընտրվել
տնորեն, սա է քննարկման հարցը։ Սա մեր ամենացավոտ խնդիրներից է։ Համալսարաններն ասում են, որ իրենք ըստ էության ուսման վարձերը ավելացնում են հիմնականում ինֆլացիոն գործընթացներն հետևելով։ Մենք ևս ստուգում ենք դա, բայց այն, որ բնակչության մի զգալի զանգված իսկապես ուզում է սովորել և չի կարողանում եղածը վճարել, սա փաստ է։ Հիմա ըստ էության փաստացի քաղաքականությունն այն է, որ փորձում ենք այնպես անել, որ վարձ չվճարելու պատճառով քիչ ուսանող դուրս մնա, բայց ինքը ենթադրում է լուրջ քաղաքականություն, ուսանողական վարկերի, ուսանողական նպաստների, սա մեր ուղություններից մեկն է։ Ինքս մի հատ համոզում ունեմ, որը վստահություն է իմ մոտ։ Մենք ունենք միջին մակարդակի կրթություն։ Այսինքն, սա եվրոպական չափանիշներով, սա մեր միջազգային էքսպերտներն են ասում։ Ինչու ենք դժգոհ, նախ բոլոր երկրներում հասարակությունը հենց որ չի դժգոհում կրթության ոլորտից, այդ հասարակությունը զարգացման հնարավորություն չունի։ Մենք միջինը ինչու ենք դժգոհություն անում, որովհետև մարտահրավերները շատացել են, մարտահրավերները մեր երկրում իսկապես խորն են մեր երկրի առջև ծառացած։ Եվ այս մրցակցությունը, որը կրթական ոլորտում կա աշխարհում, այդ մրցակցությունը պահանջում է մեզ որակի շատ լուրջ բարձրացում։ Ցավոք սրտի, մենք հատկապես գյուղական վայրերում դեռևս ունենք դպրոցներ, որոնք լուրջ խնդիրներ ունեն, հատկապես սեյսմակայունության և այլն։ Սա երևի մամլո ասուլիսների ժամանակ մյուս իմ գործընկերները կներկայացնեն, և շատ մեծ ծրագիր է դրված։ Մեր մոտ հիմա 5 դպրոցի շինարարություն է արվում համաշխարհային բանկի ծրագրով, բոլորը մարզային դպրոցներ են։ Պիտի փորձենք երկրի ռեսուրսի առկայության համաժեք ձեր ասած հիմնախնդիրը լուծել, որտեղ չի կարող որակի հարց դրվել, եթե այդ դպրոցում տարական պայմաններ չկան, սա միանշանակ է։ Բոլոր ուղղությունները, որի մասին մենք խոսեցինք, աշխատանքային խմբերը արդեն վերջացրել են աշխատանքը, հիմա 2 առումով վարչապետի հանձնարարականը կատարելով մենք 3 ուղարկեցինք արդեն ժամանակացույցը, մեկը ֆինանսատնտեսական, ֆինանսաձեռնարկատիրական կրթությունն է, մյուսը հեռավար էլեկտրոնային կրթությունը։ Յուրաքանչյուր գործողության վրա կա ժամկետ, և մեր հիմնական և ինժեներական տեխնիկական կլաստերների ստեղծումը, և բնագիտական կլաստերի, և ցանցային համասարանի, և բարձրագույն կրթության օրենքը, բոլորը պետք է մենք տեղավորվենք 17 թվականի մեջ, իսկ մեծ մասը մինչև 17 թվականի, ես պիտի փորձեմ մինչև մարտ-ապրիլ ամիսները ռեալ արդյունքները ստանամ, որովհետև մարտից գիտեք, մենք մտնելու ենք մի ուրիշ տրամաբանության մեջ, արդեն նախընտրական շրջան է սկսվում, ես ինչքան աշխատել եմ, և միշտ աշխատանքս այդ ընտրություններով է ընդհատվել, ընտրություններից առաջ կոչ եմ արել բոլոր քաղաքական ուժերին խնայել կրթական համակարգ, որովհետև ինքը կրթական համակարգ արդեն ներգրաված է ընտրությունների գործընթացում։ Ունենք հասարակ բան, հիմա այս էլեկտրոնային միջոցները, որ տնում ենք, կոնկրետ մարդ է պետք, չէ, որ կարողանա շարել, անձնագիրը վերցնել, գրանցել, այդ խնդիրն անել։ Դպրոցում, գյուղում ով պետք է անի դա, եթե ոչ գյուղական դպրոցի ինֆորմատիկայի ուսուցչուհին։ Կուսակցությունների գաղափարական հենքը ի վերջո ապահովում են կրթված մարդկանց միջոցով։ Այդ մարդիկ կամ դասավանդում են, կամ աշխատում են, մեր ոլորտի հետ ծերտ կապված մարդիկ են։ Հիմա պահանջել, որ այդ մարդիկ ամբողջությամբ դառնան ապա քաղաքականացված, նշանակում է մեր երկրում քաղաքական մշակույթը ոչնչացնել։ Ուրեմն պետք է այնպես անել, որ այդ մարդիկ իրենց ծառայողական զենքերը չօգտագործեն իրենց գաղափարական ուղղությունը առաջ տանելու կամ արդյունքները ֆիքսելու համար։ Սա է խնդիրը։